Հայտնի աստղաբանն ասել է, թե ով կհաղթի ընտրություններում, նաև խոսել է Քոչարյանի Ծառուկյանի մասին։ Աստղագուշակ Լուսիա Հակոբյանը, որը կանխագուշակել էր 2016 թվականի ապրիլյան քարորյան և 2018 թվականի Թավշյա հեղափոխությունը, երկրում սպասվող իրավիճակի մասին նա ասել է, որ 2021 թվականը ծայրահեղությունների տարի է, ընդ որում ոչ միայն Հայաստանի, այլև բոլոր հանրապետությունների համար։ Այդ ծայրահեղությունները բացասաբար կանդրադառնան մեր տարածաշրջանի համար։ Միևնույն ժամանակ ամենահանգիստ իրավիճակը կլինի մեզ մոտ, Հայաստանում։ Պետական կառույցները պետք է ամբողջությամբ թարմացվեն, հատկապես դա վերաբերում է դատական համակարգին, հին մեթոդներն ու մոտեցումները արմատախիլ կանեն, ընդ որում ռադիկալ միջոցների միջոցով, չէ՞ որ տարին ինքնին շատ հզոր կլինի։ Ստուգումներ են սպասվում մեծ ընկերություններում, բանկերում, տնտեսությունը կզարգանա նախկինի համեմատ, բոլոր փորձություններն ու ձախողումները անհրաժեշտ է ժպիտով ընդունել, առանց ավելորդ բողոքների և դժգոհությունների։ Պետք չէ անդադար մեղավորներ փնտրել։ Ինչ վերաբերում է քաղաքական իրավիճակին, ապա բազմաթիվ, հատկապես մարզերի մակարդակում, մասնավորապես մարզպետարաններում և պետական այլ մարմիններում աստղերը պատիժ են պատրաստում։ Կպատժվեն նրանք, ովքեր կհարված են մեջքից, անազնիվ կվարվեն, խղճին դեմ կգնան, խորհուրդ է տրվում լինել զգոն, անկեղծ, ազնիվ, արդար։ Նրանք, ովքեր ազնիվ կաշխատեն ի բարօրություն ժողովրդի, տիեզերքը կպարգևատրի։ 60 օրում ցանկանում էր մեղրին հանձնել, իսկ այսօր միջանցք բառը կիրառելը հանցագործություն է համարում, Տարոն Չախոյան։ Վարչապետի աշխատակազմի ղեկավար տեղակալ Տարոն Չախոյանը Facebook-յան էջում գրել է. 60 օրում ցանկանում էր մեղրին հանձնել, իսկ այսօր միջանցք բառը կիրառելը հանցագործություն է համարում։ Փակ դահլիճներում խրոխտ ելույթներով հանդես եկող մեկը հայտարարել է, թե միջանցք բառը կիրառելը հանցագործություն է։ Միջանցքի մասին այսօր խոսում է մեկը, ով ժամանակին ցանկանում էր մի ամբողջ մեղրի տալ Ադրբեջանին։ Մինչև 2008 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարեց. Հայաստանում այս դավադրությունը խափանվեց երկու մարդկանց շնորհիվ՝ Կարեն Դեմիրճյանի և Վազգեն Սարգսյանի, ովքեր խափանեցին այդ ծրագիրը և դրա դիմաց վճարեցին իրենց կյանքի գնով։ Համաձայնագիրը, որի գոյությունը տարիներ շարունակ հերքվել էր Քոչարյանի և նրա իշխանության կողմից, ի թիվս այլ փաստաթղթերի, 2008 թվականին ստացել էր նախագահի թեկնածու Լևոն Տեր-Պետրոսյանի շտաբը։ Ըստ այդ փաստաթղթի, մեղրին պետք է փոխանցվեր Ադրբեջանի Ղարաբաղի դիմաց։ Համաձայնագիրը ուժի մեջ մտնելուց հետո նախկին ԼՂ-ի մտարածքը Շուշիի շրջանն ու Լաչինի շրջանը փոխանցվելու են Հայաստանի Հանրապետությանը, մեղրի շրջանը 1988 թվականից եղած սահմաններում, ինչպես նշված է ահավել 60, փոխանցվում էր Ադրբեջանի Հանրապետությանը։ Համաձայնագիրն ուժի մեջ մտնելուց հետո Հայաստանը պետք է իրականացներ իր զինված ուժերի դուրսբերումը ադրբեջանական բոլոր գրավյալ տարածքներից՝ ներառյալ Աղդամի, Ֆիզուլիի, Ջեբրայելի, Կուբաթլիի, Շահումյանի, Քելբաջարի, Զանգելանի և Ղազախի շրջանները։ Զինուժի դուրսբերումը պետք է ավարտվեր սույն համաձայնագիրն ուժի մեջ մտնելուց հետո 60 օրվա ընթացքում։ 60 օրվա ընթացքում պետք է իրականացվեր Մեղրի շրջանի բնակչության և ներկայումս Աղդամի, Ֆիզուլի, Ջեբրայելի, Կուբաթլի, Զանգելանի, Քելբաջարի և Շահումյանի շրջաններում բնակվող հայերի անվտանգ և կամավոր տեղափոխումը Հայաստանի Հանրապետության տարածք։ Հետգրություն. Ինչպես վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանն է բազմիցս շեշտել, Մեղրի փոխանակման թեման քննարկվել է մեկ անգամ 1999 թվականին, իսկ ներկայիս կառավարությունը երբեք ոչ պաշտոնապես չի քննարկել միջանցքի տարածքի փոխանակման հետ կապված հարցեր։ Հիշեցնենք, որ այսօր հանդիպմանը մասնակից պահեստազորի սպայի հարցին, թե ինչ է կանելու, որպեսի դավաճանների ելքը երկրից արգելվի, Քոչարյանը պատասխանել է. «Ուր էլ գնան, գտնել բերելու ենք»։ Այդ առումով հանգիստ եղեք այս պահվածքի համար, մարդիկ պետք է պատասխան տան, և այդ պատասխանը պետք է լինի արդարադատության միջոցով, հենց Հայաստանի Հանրապետությունում։ «Ով ուր փախչի փեշերից բռնած բերելու ենք»։ Երբ երկար ժամանակ զբաղեցնում ես երկրի ամենաբարձր պաշտոնը, պետք է էմոցիաներդ և զգացմունքներդ միշտ համադրես օրենքի գերակայության հետ։ Նման դեպքերում ճիշտ պայքար է գնում քաղաքականության և օրինականության միջև։ Մենք մեզ չպետք է այս իշխանությունների պես պահենք, և այս քաղաքականության և օրինականության պայքարի մեջ պետք է հաղթի օրինականությունը, դրանից կշահի և պետությունը, և ժողովուրդը։ Հանար։ Հա։ Ես չեմ կարող, ես ասում եմ, յաշիկից հանում են թվերը, յաշիկի մեջ ոնց են կողքը։ Կամ լավ, յաշիկի մեջ կողքել են արդանագրությունները, մատյանները, 100 հոգի նայեմ, որ ստորագրում են։ Ո՞վ է կես ստորագրել։ Ախպեր, ես չգիտեմ։ Նարա, այդ նույն սկզբունքով ես քեզ հարց եմ տալի, այդ նույն ձևով եղել է 17 թվի ընտրություններին ու բոլոր ընտրություններին։ Ոչ, 17-ին 6 ամիս առաջ իրանք ռեգեն դրանցել են ավտոներով, մարդիկ եկել քվեարկել են զակոնի։ Մի հատ ընտրակերտի կեղա 100,000, 120,000-ի չափ մարդ են գրանցել 6 ամիս առաջ Երևանում։ Այդ մարդիկ չկան հիմա։ Որ
գրանցումը հանել են այդ մարդկանց։ Հա, բա ինչ են ասում, դուսենիկի գնացել են իրանց տները։ Լավ, դե ուրեմն ապեր ընտրությունն է, ինչ ասեմ։ Ես դինեմ։ Նույն եմ նա խորհրդանականի վախտիշի։ Հա, ինչ ասեմ։ Նշում շատ աբիդնի է, ահա որ աբիդնի է, ես չգիտեմ, պրոստը չգիտեմ։ Հալա, բա հետո։ Ուշը չեմ պատկերացնում, վապշը չեմ պատկերացնում, հետո ինչ արունելու։ Ուշում չեմ մանում, արդեն զահլիտ գնացել ալուրջ եմ ասում։ Ինչ ասեմ, չգիտեմ։ Վաղաք չես գա։ Չէ, ես հավես չունեմ, ես ես շապատ չեմ գալու, իխես պետք է։ Բախշ ես Ստրասբուրգ եմ, որ գնամ հեսա, մի հատ ոչ ելույթ եմ ունենալու, ինչից պետք է գնում եմ, ճղում եմ ինձ Հայաստանի համար, Արցախի համար, այդ հալ եմ ֆրֆրում գամաբու ջան, մի հատ ելույթ չեմ ունենալու, ես հոգնած եմ, ինձ հանգիստապետ, ճիշտ եմ մտածում։ Մեզ արդյունքես խորհրդանի խեմ ինգիսում, որ հավայի։ Աբսոլյուտնա, աբսոլյուտնա, ոչ ման չեմ անելու, ֆրֆրալու եմ իմ համար, ինչքան պայիս կա եղավ, այդ հալ եմ, սա պետք։ Լավ, դեք խոսանք։ Շնորհակալություն հարգելի հայրենակիցներ, ուզում եմ տեղեկացնել, որ հունիսի 1-ին Բաքվի ծանր հանցագործությունների դատարանը ավարտել է հայ 14 ռազմագերիների դեմ հարուցված մեղադրանքի նախաքննությունը և մեր տղաների ռազմագերիների, որոնց Ադրբեջանը համարում է դիվերսանտներ, ահաբեկիչներ, ուղարկվել է դատարան։ Նրանք մեղադրվում են տերորիզմի, Ադրբեջանի տարածքում այլ հանցագործ գործունեություն ծավալելու մեջ, մեղադրվում են տերորիստական և դիվերսիոն ակտեր, պայթյուններ, հրդեհներ և մարդկանց կյանքին վտանգ սպառնացող ահաբեկչական պլանավորված գործողություններ կատարելու մեջ։ Հիշեցնեմ, խոսքը դեկտեմբերի 13-ին Հադրութի մերձակայքում գերեվարված մեր տղաների մասին է, ռազմագերիների, որոնք չնայած միջազգային հանրության տոտալ ճշմարտությանը, Ադրբեջանը հրաժարվում է ճանաչել ռազմագերի և սկսված է դատավարություն։ Ինչ վերաբերում է մեր մյուս ռազմագերիներին, որոնց ևս Ադրբեջանը համարում է ահաբեկիչներ, ապա նրանցից շատերի հանդեպ նախաքննությունը ևս ավարտված է, ինչպես տարածված իրենց տարածած հայտարարության մեջ է ասվում, այս պահին գործի նյութերի հետ ծանոթացման ընթացքն է գնում։ Ուզում եմ հիշեցնել, որ 6 օր առաջ Գենշտաբի պատասխանատուն հայտարարեց, որ Ադրբեջանին տալիս ենք 1 ժամ ժամանակ, ընդամենը վերջերս մեր գերեվարված տղաներին վերադարձնելու համար։ Հիշեցնեմ նաև, որ Գենշտաբի պաշտոնյայի տված 1 ժամից անցել է 144 ժամ և մեր տղաները շարունակում են մնալ գերեվարված։ 3 թե առաջի օրը Մոսկվայից վերադարձած պատվիրակությունը, որը պիտի բանակցեր սահմանային միջադեպերի և գերեվարված հատկապես վերջի 6 գերիների հետ կապած ըստեյության վերադարձել է ձեռնուն այն, որտեղ նրանք տարածեցին լղոզած մի հայտարարություն, որտեղ ընդամենը ասված էր, որ քննարկումները և բանակցությունները շարունակվում են։